Միայն հասակը չէ բարձր, ճաշակներ ցածր, չէ այս երաժշտի, ես չեմ ասում նրան երգիչ, նա երաժիշտ է, իսկապես շատ հետաքրքիր մտածող երաժիշտ։ Մարդու մոգում ապրում է երաժշտությունը, ով ստեղծագործում է, ով բազմաթիվ երգեր նվիրել է իր սերնդակից, ի ոչ բենց սերնդակից, ներովակ սերնդի ներկայացուցիչ կատարողներին ու նաև արտերկրի երգիչ երգչուհիներին։ Եվ երաժիշտ, որը առաջին իսկ օրվանից հավատարիմ է եղել ռադիովանին և պատկերացրեք ռադիովանն էլ հավատարիմ է եղել նրան։ Եվ այսպես մեր հատուկ հյուրերից երկրորդը Նիկ Էգիբյան, ձեր ծափահարությունները։ I could sense something wrong. I think I've lost saying, but I think it goes. I think we're dreamers. No one to blame, blame. But I have no tears to waste in this game. That's where things went wrong, wrong, wrong. I think we've finished. No one to blame, but I have no tears to face in this game. Ձեր ընդդիմ շնորհավորում ենք, շնորհակալություն, Նիկ Էգիբյան այսօր մեր հատուկ հյուրն էր, իսկ մենք